Բարև ձեզ, լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքն է սկսում քաղաքական գործակից հաղորդման արտահերթ թողարկումը, տաղավարում աշխատում է Հեղինե Ասրյանը։ Տավուշում հայ-ադրբեջանական բախման մասին ենք խոսելու, իմ զրուցակիցներն են ադրբեջանագետ Անժելա Էլիբեկովան եւ ազատամարտիկ Ապրես Զոհրաբյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տիկին Էլիբեկովա, գիտեմ, որ շատ ակտիվ հետևում եք, գիշեր-ցերեկ, նախ կխնդրեմ ներկայացնել այս պահին ինչ վիճակ է, ես մեր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին ասեմ, որ մենք հաղորդումը տեսագրում ենք 5:45, երևի 1 ժամից եթերում կլինի, այլ խնդրեմ։ Դե ես կարծում եմ արդեն Պաշտպանության նախարարության ռելիզներից բոլոր տեղեկացված են իրավիճակում, անկախ նրանից թե երբ հաղորդումը դուրս կգա եթեր, կարծում պաշտոնական տեղեկատվությանը ծանոթ են։ Ինչ վերաբերում է իրավիճակին Ադրբեջանում, այս պահի դրությամբ, այնտեղ առանձնապես տրամադրությունների փոփոխությունը տենց զգալի չի զգացվում, ավելի փակ, քանի որ լրատվական դաշտը եւ առհասարակ քարոզչության պաշտոնական տեղեկատվությունից դուրս ինֆորմացիա շատ սակավ է ստանում հանրությունը եւ դա նաեւ հետևանք է նրան, որ 2014-ի օգոստոսյան այդ մինի միկրոպատերազմի արդյունքում իրենք արդեն օրենսդրորեն փակեցին հնարավորությունը տարածել ալտերնատիվ ինֆորմացիա, որը հակասում է կամ չի համապատասխանում պաշտոնականին, եւ դրա հետևանքով հանրությունը հիմնականում սոցցանցերից է իմանում ինչա կատարվում եւ օրինակ իրենց զոհերի մասին ինֆորմացիան առաջինը սկսեցինք այսպես որսալ իրենց ոչ պաշտոնական աղբյուրներից, ֆոտոների տեսքով, այսինքն գրառումների տեսքով, հետո զավեշտալի այսպես դեպք եղավ եւ իրենց նախկին պաշտպանության նախարարը հայտնեց 12 զոհի մասին եւ իրան միանգամից աղածմբերման ենթարկեց հակապետական կոչեր անելու մեղադրանքով, այսինքն ցանկացած ոչ պաշտոնական ինֆորմացիան այնտեղ լրացվում է եւ ստիպում է որ մարդիկ միանգամից դա հեռացնեն եւ բավականին վտանգավոր է դա, հետեւաբար կա այսպիսի իրավիճակ, երբ ադրբեջանական հանրությունը պահանջում է ապացույցներ, որովհետեւ երբ որ նույնիսկ պաշտոնական մակարդակով իրենց պաշտպանության նախարարությունը կամ նախագահը հայտնում են բազմաթիվ կորուստների մասին հայկական կողմից, այսինքն երբ հայկական կողմը խոսում է, որ օրինակ աթես կա ոչնչացված կամ այդ նույն ՈՒԱԶ-ը կամ եւ այլն, դիրք կա բարելաված մենք դրա ֆոտո-վիդեո եւ մնացած, այսինքն ապացույցները ներկայացնում ենք եւ իրենց հանրությունն էլ հիմար չեն, իրենք էլ իրենց իշխանությունից են պահանջում արդյունք ցույց տալ եւ այդտեղից նաեւ գալիս է այդ վրեժխնդրության ալիևյան հռետորաբանությունը այն մասին, որ այդպես հեշտ այս ամեն ինչը չի ավարտվի։ Տեսանք առաջի գիշերը այսպես բեմականացված մի փոքր ռազմահայրենասիրական շարժ Ադրբեջանում ծափողջուններով դիմավորում էին իրենց սպանվածների դիակներ, հետո դուրս եկան իրենց, այսպես ասած, փախստականները իմպրովիզ իբր ցույցի Բաքվի մերձակայքում որոշեցին, որ իրենք պետք է դες ոտ-ոտ գան Ղարաբաղը գրավելու։ Իհարկե այդ ամեն ինչը շատ արագ վերջացավ, ցույցը ցրեցին արտակարգ դրություն խախտելու համար, բայց այնուամենայնիվ իրենց առաջին տիկինը նույնպես բավական ռազմատենչ հայտարարություններով ելույթ ունեցավ, այսինքն հնարավորինս իրենք փորձում են կորոնավիրուսի ֆոնին եւ արտակարգ դրության այդ սոցիալ-տնտեսական բարդությունների ֆոնին հասարակությանը բթել այդ ռազմահայրենասիրական քարոզչությամբ։ Այո, դուք կանխեցիք իմ հաջորդ հարցը, ես ուզում եի հարցնել ինչ մոտիվացիաներ ունեն։ Պարոն Զոհրաբյան, ձեր գնահատականը այս գործողությունները, դա տարերային գործողություններ թե մտածված ինչ-որ բան կա, տրամաբանություն կարող ենք գտնել այստեղ։ Ցանկացած նմանատիպ գործողությունից հետո միշտ հարց առաջանում տարերային է թե ոչ, այնուամենայնիվ եթե 94 թվականի զինադադարից հետո, սա կարելի ասել երևի երրորդ քիչ թե շատ խոշոր միջադեպն է, ապրիլյան պատերազմից հետո երևի առաջինը, կարծում եմ, այսպես համադրելով այն կարծիքները, որ լսել եմ առանց ավելի խորը օպերատիվ ինֆորմացիայի, որ եղել է գործողություններ իրավիճակը բարելավելու, դիրքային առումով մեր մոտից իրավիճակը բարելավելու, որն էլ արժանացել է համապատասխան հակազդեցության ադրբեջանցիների կողմից։ Նման գործողությունների որոշումներ զորամասի մակարդակով կարող են կայացվել կամ ինչ-որ մի քանի հոգու արկածախնդրությունը, թե դա միևնույն է պիտի հրաման լինի այդպեսի, իրենց բարագային կարծում եք։
ադրբեջանցիների պարագային այդքան լավ չեմ տիրապետում իրանց զորքի կառավարման այդպես տակտիկային, բայց չեմ կարծում, որ սա ասենք 93-94 թվականի այդպես հերոսակախմբային հոգեվիճակներն է, իրանց բանակում չէ, ավելի կազմակերպված են, հետևաբար հրամանի կատարման պա ինչ որ տեղի ունենում։ Տիկին Էլիբեկովան, դուք ձեր խոսքում արդեն իսկ նշեցիք, ըստ էության Բաքուն փորձում է ուշադրությունը շեղել սոցիալ-տնտեսական խնդիրներից, կորոնավիրուսով պայմանավորված։ Հիմնական վարկածը սա է, այլ ինչ վարկածներ կարող են լինել։ Ճիշտ ասած, մենք այս տաղավարում 2 շաբաթ առաջ քննարկում ենք Ալիևի վերջին հայտարարությունները, փորձում ենք ինչ-որ վերլուծություններ անել, չնայած այդ հայտարարությունների հռետորաբանությունը ըստ էության մեծ իմաստով չի փոխվում, կապ կարող ենք տեսնել վերջին հռետորաբանության եւ այս գործողությունների միջեւ։ Դե իհարկե դա տրամաբանական շարունակությունն է, որովհետեւ եթե անընդհատ բոլոր մակարդակներում պաշտոնական եւ Ալիևը եւ ԱԳՆ-ն եւ պաշտպանության նախարարությունը միշտ է այդպես ելույթ ունենում, բայց երբ որ մյուս գերատեսչությունները սրում են, կտրականապես սրում են շաբաթների, ամիսների ընթացքում իրենց ռազմատենչ հռետորաբանությունը, դա նշանակում է, որ պետք է հասնի ինչ-որ կուլմինացիոն կետի գործողությունների տեսքով, այսինքն անverջ ուղղակի սպառնալ իրենք չեն կարող, հա, իրենց հանրությունը պահանջելու է էլի վերադառնանք դրան ինչ որ արդյունքի, որպեսզի գոնե իրենց հոգեբանական այդ բարդույթը փարատվի, իրենք մի կողմ դնեն իրենց բարդ իրավիճակը սոցիալական եւ ուղղակի տեսնեն, որ իրենց արտաքին թշնամուն ինչ որ բանով վնաս են հասցնում եւ դրանից բավարարված իրենց կան։ Այսինքն բնականաբար եւ կապը կա եւ նախապատրաստական աշխատանքներն այդ ամբողջ ընթացքում հիմա երևում եւ տեղեկատվական եւ քարոզչական եւ կիբեր դաշտում, հա, այսինքն ամեն դեպքում տարերային չի եղել սա։ Ես տեսնում եմ շատ հստակ պլանավորված գործողություններ եւ դիվանագիտական ոլորտում եւ տեղեկատվական ոլորտում, որոնք մի օրում հնարավոր չի կազմակերպել, մի գիշերում հնարավոր չի կազմակերպել։ Իրենք դրան պատրաստ են, եկեք ապատեղեկատվությունը, որը նետվում էր դաշտ մի անգամից այդ ֆեյք վիդեոներ եւ այլն, այսինքն դա այդ ամենը նախապես պատրաստվել, պահել են, որպեսզի հարմար առիթով, հարմար պահի այդ ամեն ինչը բաց թողեն դաշտ։ Իրենք այս պահին ունեն դիրքային, մարդկային եւ իմիջային կորուստներ։ Այս պարագային ինչ սպասել Ադրբեջանից։ Սպասել ագրեսիայի ավելի սրմանը, որովհետև ակնհայտ է, որ իրենք զգացին, որ միջազգային հանրությունը առանձնապես չի արձագանքում, որովհետև կորոնավիրուսով էլի պայմանավորված հիմա առանձնապես ոչ մեկ մեր ժամանակը ու հավեսը չունի եւ ես կարծում եմ, որ նրանք օգտվելու են այդ առիթից եւ պարբերաբար սադրանքների գնալու են առաջնագծում։ Ձեր փորձը ինչ է հուշում, նման դեպքերում հավանականություն կա լայնամասշտաբ պատերազմի, թե սա պոռթկում է։ Պատերազմները շատ հաճախ այդպես ասած լինում են դրա համար պատճառներ եւ ինչ որ առիթներ տալիս են այդ այսինքն պատերազմի օբյեկտիվ պատճառներ եւ առիթները հաճախ հանդիսանում են այդ լայնամասշտաբ պատերազմների սկիզբը։ Ինչքան ես հասկանում եմ Ադրբեջանի քաղաքականությունը, ինքը պատրաստ է միայն մի ինչ որտեղ սրել իրավիճակը, դրանից հետո արդեն նահանջի կամ այսինքն դադարեցնելու այսպես հրահանգա տալիս, որովհետև լայնամասշտաբ պատերազմը, որ կարող է հանգեցնի փոխադարձ ենթակառուցվածքների ոչնչացման, իսկ Ալիևի դեպքում դա կարող է բերի իր իշխանության այդպես կորստին, այդ տեսակ զարգացումներից իրենք խուսափում են։ Սակայն ամեն ինչի ագրեսիան էլ դրդված է, այսինքն իրենք փորձում են հեղինակությունը բարձրացնել ագրեսիա դրսևորելով, որովհետև իրենց հասարակությունը եւ մեր հասարակությունը տարբերվում են։ Այնտեղ պահանջում են այդպիսի գործողություններ երբեմն։ Դե այսպես ասած Ալիևի միակ այդպես գաղափարախոսական հենարանը, ճակերտավոր ասած, հակահայկականությունն է եւ հենց այդ դրա վրա է խաղում հակահայկականությունը կարծեք Ադրբեջանի գլխավոր գաղափարախոսությունն է, իրանց միավորող այդ հիմնական շաղախը, դեւ նաեւ քանի որ շատ են դա օգտագործում, դա նաև բերել է շատ դեպքերում հակառակ արդյունքի, որովհետև ի վերջո մարդիկ, մարդկայիններն իրանք չեն կարողանում անդադ այդ նեգատիվը
այդպես ասած մարսել։ Ես ինչ որ մի քանի անգամ տենց առիթ ունեցել եմ ադրբեջանցիների հետ ոչ պաշտոնական այդպես շբաներում, ֆորմատներում շփվել եւ հասկացել եմ, որ իրանք այսպես մեղմ ասած ամենևին էլ հիացած չեն այդ պրոպագանդայով, որի ամեն օր իրենց ուտեցնում։ Շնորհակալություն, դուք այդ տպավորություն ունեք տիկին։ Դա նայած որ խմբի հետ է շփվում, հա, Ադրբեջանում իհարկե կան փոքր քանակությամբ գիտակից այսպես հատված, որի հետ կարելի է եւ կոմունիկացվել, իրենք մարգինալիզացում են իրենցից երկրում, որովհետեւ մենք ունենք այդ մեր աչքի առաջ փորձը, երբ որ ցանկացած հայերի հետ խաղաղասիրական ծրագրի կամ կոմունիկացիայի մեջ մտած իրենց, չգիտեմ, իրավապաշտպաններ լինեն, ուղղակի ՀԿ սեկտորի ներկայացուցիչներ, իրենք հետո պիտակավորվում են որպես հայկական գործակալներ, դատվում են, նստում են բանտում, այսինքն այդ պրակտիկան այնտեղ այնպես է, որ հանրությունը ինչքան էլ դժգոհ լինի իր իշխանությունից, ամեն դեպքում նույնիսկ ընդդիմությունը այնտեղ մեր հարցում կոնսոլիդացվում է, հա, իշխանության հետ եւ հաճախակի նույնիսկ ավելի ռադիկալ է իր արտահայտությունների եւ մոտեցումների մեջ հայկական թեմայով, քան ներկա իշխանությունները։ Դա կարծես թե զավեշտալի բան է հնչում, բայց պետք չի շահելու միջոց է։ Պետք չի, այո, պատրանքներ ունենալ, որ եթե Ադրբեջանում օրինակ էս ավտորիտար իշխանությունը փոխվեց, եկան տեսքից ավելի դեմոկրատ եւ ավելի, չգիտեմ, չէ, արևմտյան արժեքների հարող անձինք, իրենք մեր հանդեպ լինելու են շատ ավելի հանդուրժողական, դա այդպես չի, դա պատրանք է, որովհետեւ եթե դու հետևում ես այն մարդկանց, որոնք ցույցեր են անում, հիմա նույն ընդդիմությունը պահանջում է իշխանությունից գնալ եւ, չգիտեմ, խփել Շուշիին, Արայիկ Հարությունյանի ինագուրացիայի ժամանակ կամ առհասարակ պատերազմ սկսել, այսինքն իրենք հրահրում են ագրեսիա Հայաստանի հանդեպ, իրենց ներքաղաքական շահերից ելնելով եւ հանրության ուշադրությունը իրենց վրա գրավելու համար, այսինքն դա նշանակում է, որ հանրությունը այդ պահանջը ունի իրենց այդ հոգեբանական բարդությունները ռևանշիստական բավարարելու։ Դե իրենք այդպես դաստիարակվում են փոքր տարիքից, տարածքական դաշտում այս պահին ինչ թեզեր են առաջ քաշում։ Փորձում են Հայաստանի ներկայացնել որպես ագրեսոր, ինչ։ Այո, իհարկե, եւ հետաքրքիր է, որ հայելային իրենք նույն թեզն են կրկնում, որ այ Հայաստանում սոցիալ-տնտեսական իրավիճակը կորոնավիրուսի պատճառով վատ է, դրա համար իրենք են առաջինը սկսել, իհարկե չի բացատրվում ինչի համար է մեզ դա պետք, առհասարակ է այս իրավիճակում հիմա սրել, որովհետեւ հասկանալի է ինչա դա պետք է լինի, ինքը կարող է այլևս նման շանս չունենա, որպեսզի կարողանա ինչ-որ հաջողության հասնել իր իշխանությունը պահելու համար Ադրբեջանում, որովհետեւ այդ ներքին սոցիալական բունտը ինքը sense փոքր ինչ որտեղ պայթում է, որտեղ մարդիկ են տեղել արտակարգ դրությունից բավականին դժգոհ են եւ այդտեղ էլ իրավիճակը բարդ է։ Երկրորդ թեզը, որը իհարկե բացի նրանից, որ Հայաստանն է մեղավոր եւ ագրեսոր, երկրորդ թեզը, որը շրջանառվում է, դա այդ ապատեղեկատվությունն է, որի մասին խոսեցինք, հայկական կողմի մեծականակ կորուստների մասին եւ այլն։ Ես կոչ եմ անում հետևել հայկական կողմի պաշտոնական տեղեկատվությանը, հա, հնարավորինս զերծ մնալ ադրբեջանական ապատեղեկատվությունը տարածելուց եւ 10 անգամ պետք է ցանկացած Ադրբեջանից ստացվող ինֆորմացիա վերստուգվի, անկախ նրանից, եթե նույնիսկ դա հնչում է նախագահի, հա, շուրթերից, այսինքն դա տեղեկատվական պատերազմի գլխավոր կանոններից մեկն է, հա, թշնամական քարոզչությանը չհավատալ եւ ռետրանսլյացիա չանել, դա չբերել ներքին դաշտ, որտեղ հաճախակի դա նաեւ մեզ մոտ հոգեբանական ճնշման կամ պանիկա տարածելու համար է արվում։ Մենք երբեմն փորձում ենք ամեն ինչի մեջ տրամաբանություն տեսնել, բայց հաճախ ոնց որ կյանքը նաեւ իր անտրամաբանական հունով է ընթանում։ Կարծես շատ անշնորհակալ գործ կլիներ այդպես խառը իրավիճակում փորձել այդ տրամաբանությունը անել, որտեվ ինչ որ ժամանակ է պետք, որ գրքերը հանդարտվեն, որ դու կարողանաս այդ փազլները իրար վրա դնես, հասկանաս եւ այլն։ Բայց սպասելի վիճակ է, երկու պետություն, որոնք իրար հետ գտնվում են պատերազմական իրավիճակում եւ տարածաշրջանն էլ ինքնին գտնվում է այդպես ոչ հանգիստ վիճակում եւ ամեն կողմից գուցե լինեն արտաքին շահագրգռված կողմեր, ներքին շահագրգռված կողմեր, կարող են հետ տեսնում եք դուք այստեղ։ Ճիշտ ասած այդպես նկատելի հետք, որ ասեմ, երևում է հիմա չէ,
Բայց մյուս կողմից մեր եթե գնահատելուց լինենք վիճակը ում համար ավելի բարենպաստ, ես կարծում եմ, որ այնուամենայնիվ թեև Ադրբեջանը ունի բավական այսպես ռեսուրսներով պետություն նյութական առումով, բայց կարծում եմ, որ այս պայծրությամբ մենք ավելի լավ ենք պատրաստ իրավիճակին մի քանի առումներով։ Առաջինը Հայաստանը նվազդ թիրախավորված է օբյեկտիվորեն որպես հիբրիդային պատերազմի այսպես ասած սուբյեկտ, ասենք եթե Ադրբեջանում մի քանի առումներով դու կարող ես կիրառել այդ հիբրիդային պատերազմի տակտիկան, լինի ազգային փոքրամասնությունների, լինի կրոնական խմբերի, լինի ասենք սոցիալ-տնտեսական իրավիճակի եւ լինի իշխանություններից դժգոհություն այդ սոցիալական անհավասարության համար։ Հիմա Հայաստանը սոցիալական հավասարության առումով իդեալական երկիր չի, այսինքն կապիտալի կուտակում կա ինչ-որ խմբի ձեռը, բայց այնուամենայնիվ Ադրբեջանում այդ խումբը ասոցացվում է գործող իշխանության հետ, ինչը մեզ մոտ այդպես չի։ Նաև Թուրքիան է այսպես ակտիվ հայտարարություններ են անում, որ պատրաստ են կյանք տալ Ադրբեջանի համար, կխնդրեի, որ մեկնաբանեք։ Ես իրենց առաջարկել եմ չհապաղել։ Իրականում նորմալ է, որ Թուրքիան միշտ ընդգծված Ադրբեջանամետ դիրքորոշումը ցանկացած նման կոնֆլիկտային իրավիճակում դրսևորում եւ ցույց է տալիս իր փոքր եղբոր կողքը լինելը, եւ դա ոչ միայն խոսքով, այլ նաեւ գործով է ապացուցում հաճախակի, որովհետեւ մենք գիտենք, որ եւ զինտեխնիկայով է օգնում, եւ ինստրուկտորներով է օգնում եւ հնարավորինս օրինակ ադրբեջանցի սպայական կազմը Թուրքիայում է նաեւ վերապատրաստվում եւ ուսումնացնում, այսինքն իրենք հնարավորինս ոլորտում Ադրբեջանն իհարկե այո համատեղ զորավարություններ իսկապես այսինքն Թուրքիան եւ գործով եւ խոսքով իրականում Ադրբեջանի կողքն է եւ ինքն էլ ունի իր շահերը տարածաշրջանում, ինքն էլ իր անելիքը ունի եւ դրամաբանական եւ սպասելի էր Թուրքիայի արձագանքը, այսինքն այդտեղ առանձնապես զարմանալու մեր համար բան չկար, հա։ Միջազգային հանրության տեսանկյունից ինչ սպասել է, դուք ձեր խոսքում էլ նշեցիք եւ մենք էլ տեսնում ենք, որ ըստ էության իրենք այսպես շատ հակված չեն այս բային իրենց գործերը թողելու եւ զբաղվելու, բայց ամեն դեպքում կան միջազգային պարտավորություններ, կան պայմանավորվածություններ, նման գործողությունները խիստ դատապարտելի են այս պարագային։ Դե ես չէի ունենա առանձնապես որևէ սպասելիք միջազգային հանրությունից, այսինքն այստեղ պետք է հասկանալ, որ հույսը մենք ենք, մեր բանակը եւ մեր գործողությունների պատասխանատվությունը նույնպես մեր վրա եւ սպասել, որ պետք է արվեն կոշտ հայտարարություններ, որպեսզի Ադրբեջանը եւս այսինքն ֆիքսվի որպես մեղավոր կողմ եւ պատասխանատու, ուղղակի պետք չի սպասել ու պետք չի ակնկալել ավելին, քան ձեզ պատրաստ է տալ միջազգային հանրությունը եւ հույսը դնել մեր վրա։ Դա զուտ իմ մոտեցումն է հարցին։ Հասկանալի է Տիկին Էլիբեկովան, մենք խոսեցինք տեղեկատվական դաշտում իրենց թեզերի մասին, այս պահին մենք ինչ անելիք ունենք, որ ակտիվ բոլորս պիտի լծվենք այդ գործին։ Առաջին հերթին ամբողջ եւ պետական եւ հանրային ռեսուրսը պետք է ուղղվի նրա վրա, որ միջազգային հանրությանը հասցնենք ԶԼՄ-ներին հիմնականում, հա, մեր տեսակետը, մեր ճիշտը մեր իրականությունը եւ աշխատենք ավելի օպերատիվ եւ լինենք ավելի հասանելի աշխարհի համար, որպեսզի ինֆորմացիան իրենք չստանան ադրբեջանական կողմից եւ դա չտարածվի, հա։ Այստեղ ամբողջ ռեսուրսը պետք է առաջին հերթին տեղեկատվական պատերազմում նախահարցակ լինելու վրա ուղղված լինի եւ ինֆորմացիան պետք է ոչ թե պատասխանողի, այո, եւ ինֆորմացիան պետք է մատուցվի միանգամից եռալեզու եւ ռուսերենով եւ անգլերենով բացի հայերենից եւ պետք է լինի ճշգրիտ, օպերատիվ, պետք է ուղղորդվի կոնտենտով, վիդեո, ֆոտո կոնտենտով, այսինքն ինքը պետք է հնարավորինս մատչելի եւ պարզ լինի միջազգային մամուլի համար եւ փորձագետների համար, այդ թվում նաեւ փորձագետներ պետք է խոսացվեն միջազգային, հա, այսինքն ուշադրությունը պետք է Ադրբեջանը ակտիվորեն հիմա ինտերվյուներ է վերցնում տարբեր, հա, իրենց պրոադրբեջանական փորձագետներից, որոնք տրամադրություն են ստեղծում։ Նույնը իհարկե պետք է անենք մենք եւ պետք է անենք ավելի արագ եւ ավելի որակյալ։ Իրենք ավելի արագ են դառնում։ Այս պահի դրությամբ ես տեսնում եմ դաշտը միջազգային նաեւ ԶԼՄ-ների հեղեղված իրենց տված ինֆորմացիայով ցավոք սրտի։ Շնորհակալություն, իսկ մեր իմաստով, այսինքն ներքին տեղեկատվություն ստանալու իմաստով, հա, մենք տեսնում ենք, որ տարբեր տեղերից տարբեր ինֆորմացիաներ են գալիս, որ
այստեղ այսպես է, այնտեղ կրակում են, այստեղ այս մասով Ես կարծում եմ պետք է պաշտոնական լրահոսին հասկանալի է, բայց հիմա արդեն անհնար է վերահսկել այդ կատվությունը, մարդիկ Այո, բայց հաճախակի այստեղ նույնպես կարա լինի ապատեղեկատվություն կամ մարդիկ օրինակ էմոցիոնալ զեղումների մեջ սխալ հասկանան իրավիճակը կամ չափազանցնեն, այո, այստեղ շատ զգուշ է պետք լինել, որտեղ չափազանց նուրբ թեմա է ու մարդիկ կարող են հայտնել չհասկանալով չլինելով մասնագետ, հայտնեն ինֆորմացիա կամ նկարեն ինչ-որ բան, ինչ անել չի կարելի կտրականապես, եւ նաեւ պաշտպանության նախարարությունը խնդրում է, լինել ավելի զգոն եւ չանել այդպիսի բաներ, հետեւաբար ես կարծում եմ, որ պետք է թույլ տալ, որ պաշտոնական աղբյուրները աշխատեն Հասկանալի է համեցեք։ Ես կարծում եմ, որ այդ առումով մենք ավելի պաշտպանված է մեր հասարակությունն, այսինքն չտրվելու ադրբեջանական քարոզչության մանիպուլյացիային։ Դե բաց ենք մենք։ Մի քիչ ավելի բաց ենք, նույնիսկ ասենք նախորդ ժամանակներից իշխանությունը հիմնականում ռազմական հարցերով այսպես սխալ ինֆորմացիա չէին տրամադրել, հետաբար մեր վստահությունը մեր ինֆորմացիայի աղբյուրների վրա ավելի մեծ է։ Պարզ է կլինեն առանձին մարդիկ, որ հավատան այդ մանիպուլյացիաներին, բայց ընդհանուր առմամբ հասարակությունը ավելի այստեղ ճիշտ adekvat գնահատական է տալիս իրավիճակին։ Այո, հետաքրքիր նկատառում արեցիք, որովհետև իրենց մոտ դուք էլ նշեցիք, որ այնքան փակ է, բնականաբար ժողովուրդը արդեն չի հասկանում ում վստահել, որտեղից ստանալ ինֆորմացիա, դուք որպես ազատամարտիկ ձեր խոսքը նման իրավիճակներում մեր սահմանին կանգնած զինվորներին, մեր ժողովրդին Դե ճիշտն ասած, թերևս ես կկրկնեմ այդ հայտնի Չերչիլի խոսքը, երբ որ պատերազմ սկսեց այդպես բանի Գերմանիայի հետ, իհարկե մեր դեպքում էլ պատերազմ չի, բայց ասես թող ամեն մեկը զբաղվի իր գործով, Հիմա թող ամեն մեկը զբաղվի իր գործով, ասենք պետական կառույցները, հասարակական կառույցները, եթե ամեն մեկս մեր գործով զբաղվենք, պատրաստ ամեն դեպքում արձագանքելու զորակոչին, զինակոչին եւ այլն, չեմ կարծում բան դրան կասնի, բայց առանց խոճապի, բայց եւ զգոն վիճակով Շնորհակալություն Տիկին Էլիբեկովա, ես հասկանում եմ, որ դժվար է կանխատեսում անել, բայց լայնամասշտաբ, ավելի մեծ մասշտաբի բռնկման հավանականություն տեսնում եք։ Հավանականություն միշտ կա, դրան պետք է պատրաստ լինել ամեն օր, այսինքն պետք է հասկանալ, որ պատերազմը ինքը որպես այդպես ինչի ավարտվել, ինքը անցել է այլ փուլ, ժամանակավորապես իրավիճակը սրվում է, հետո հանգստանում է, բայց պետք է հասկանալ, որ սրմանը պետք է լինել, այո, եւ հոգեբանորեն եւ ֆիզիկապես միշտ պատրաստ, եւ պետք է հասկանալ, որ այդ խաղաղասիրական կոչերը, խաղաղասիրական ինչ-որ ծրագրեր եւ երկու հասարակությունների իբր, խաղաղասիրության իմիտացիան ինքը այնուամենայնիվ ապրում է իր զուգահեռ իրականության մեջ, իսկ մեր իրականության մեջ կա պատերազմ եւ Ադրբեջան, որ այդ պատերազմին պատրաստվում է եւ մենք նույնպես պետք է դրան պատրաստ լինենք։ Մենք այս տաղավարում այդ թեմայով շատ ենք խոսել բանակցային ճանապարհով, խաղաղ ճանապարհով լուծում փնտրելու ըստ էության եւ պատերազմը եւ այս 30 տարիների բանակցությունների պատմությունը մեզ ինչ է հուշում, որ մենք մեծ իմաստով հույս կապել խաղաղ կարգավորման հետ, երևի թե այդ հույսերը չեն մնացել։ Իրականում պատերազմականով էլ առանձնապես պետք չի պայմանավորվել հարցի վերջնական լուծումը, որովհետև դա էլ է ժամանակավորապես ինչ որ տակտիկական լուծում լինելու։ Այդ ժամանակավորապեսը կարա տևի, չգիտեմ, 5 տարի, 10 տարի, բայց այստեղ խնդիրը շատ ավելի գլոբալ խորքային է, քանի ադրբեջանական հասարակությունը ապրում, մեծանում եւ զարգանում է որպես արտաքին թշնամի հայերի հետ հակադրման վրա եւ մինչեւ այդ հասարակության մեջ այդ բարդույթները հայերի հանդեպ կան եւ հայատյացությունը եւ առհասարակ այդ ագրեսիվ hate speech-ը Ադրբեջանում կա հայերի հանդեպ, այստեղ համատեղ եւ խաղաղ բնակվելու մասին խոսք գնալ առհասարակ չի կարող։ Այսինքն դա սերունդների, գալիք սերունդների դեռ հարց է եւ ես չեմ տեսնում մոտակա տասնամյակներում որևէ լուծում, որը չի բերելու հերթական էսկալացիայի, լինի դա 10 տարի հետո, թե 20 տարի հետո։ Վերջ-վերջո մենք իրար կողքի 70 տարի իբր ապրել ենք խաղաղ, եղբայրություն, ազգերի եւ այլն նման լոզունգների տակ եւ դա ամեն ինչը մեզ համար վերջացավ Սումգայիթով եւ Բաքվով։ Այո։ Եվ Ես ստրատեգիայի առումով ես կարծում եմ, որ Հայաստանը պետքա ավելի ակտիվ գործի Ադրբեջանը մասնատելու որպես պետություն այդ ուղղությամբ, ավելի շատ գումարներ այդ ուղղությամբ պատկասնի։ Ես հասկանում եմ, որ դրանք այդպես հեշտ լուծելի խնդիրներ չեն, բայց եթե ռազմավարություն որպես այդպեսին, կարծում եմ ռազմավարությունը պետք է լինի
Պանթուրանական նկրտումներով թուրքական պետություն Ադրբեջանը պետքա մասնատվի։ Կարող են լինել այդտեղ, չգիտեմ, մի քանի պետություններ, մեկ պետություն, երկու պետություն, բայց այդ տեսակի նկրտումներ պետությունը պետքա մասնատել միայն այդ դեպքում, որ կարելի է տեսնել երկարատև խաղաղություն տարածաշրջանում։ Շնորհակալություն եւ մեր ներքին միասնության մասին մեկնաբանություններ կան, որ նաեւ փորձում են դիվիդենդներ շահել այս իրավիճակից, չնայած մենք մարտի դաշտում միշտ ապացուցել ենք, որ եթե խոսքը վերաբերում է մեր անվտանգությանը, եթե ընդհանուր թշնամուն, մենք կարողանում ենք մարտի դաշտում համախմբվել, տեղեկատվական առումով նաև կցանկանայի այդ շեշտադրումը անել, ինչպիսի վարկ պիտի դրսևորի մեզանից յուրաքանչյուրը այս պարագային անկախ քաղաքական եւ այլ հայացքներից անձնական եւ անանձնական հակասություն։ Ես կարծում եմ նույնիսկ այն մարդիկ, որոնք հիմա քննադատում են, այնուամենայնիվ իրենք վերցնելու են զենքը եւ գնան առաջնագից, այսինքն այստեղ քննարկման թեմա չկա։ Երբ մենք ասում ենք, որ կան մարդիկ, որոնք այդ թեման շահարկում են, ես հիշում եմ ապրիլյանը, երբ որ ես ներգրաված եմ եղել շատ ակտիվ քարոզչական պատերազմի մեջ եւ ներկայ իշխանության նաև բարձրաստիճան պաշտոնյաներ, հիմա պաշտոններ զբաղեցնող մարդիկ այն ժամանակ նույն բանն էին անում, նույն կերպով այդ ամեն ինչը շարունակվում էր, ստեղծվում էին միֆեր ապրիլյան պատերազմի մասին, որոնք հետո իրենցից ստեղծած ապրիլյան հանձնաժողովը հերքեց, այսինքն այդ ամեն ինչը միշտ կա, միշտ ընդդիմությունը դժգոհ է իշխանությունից եւ ես կարծում եմ, որ դա որևէ կերպ մարտի դաշտում արդեն այդ սև սպիտակի բաժանում ինքը չի լինում, մենք բոլորս մի կողմից ենք եւ դա ես կարծում եմ մեր հանրության ամենակարևորագույն դրական կողմերից մեկն է, կրիզիսային իրավիճակում այդ համախմբվելը։ Եվ դա փորձով մենք նաև ապացուցել ենք։ Ավելացնելու բան ունեք։ Միայն որ ուղղակի այդ քննարկումները եղան արդեն ավելի ուշ, երբ որ արդեն թեժացումը պատերազմը որպես Չէ, պատերազմը տևել է 1.5 ամիս եւ այդ ամբողջ ընթացքում նաև սկրինշոթները հիշացրեցին, երեք դրեցին ապրիլի, այսինքն 12-13-ին մենք ունենք այդ գրառումները եւ 4 տարի շարունակ մենք այդ միֆերի տակից մինչեւ հիմա չենք կարող դուրս գալ։ Չէ, նկատի ունեմ 4 օրվա պատերազմից։ Պատերազմը հո 4 օր չի տևել, այսինքն ես ապրիլյանը 4 օրով չեմ չափում, հա, ինձ համար այդ պատերազմը տևել է 1.5 ամիս։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, դուք դիտում եք քաղաքական գործակից հաղորդման արտահերթ թողարկումը։ Իմ զրուցակիցներն էին ադրբեջանագետ Անժելա Էլիբեկովան եւ ազատամարտիկ Ապրես Զոհրաբյանը։ Մենք շարունակում ենք հետևել իրադարձություններին, ես Հեղինե Ասրյանն եմ, մենք կհանդիպենք։